Neresi çok görülesi okumakı. Et olmasın esasın. Dez görülü yerli. Görülü kez zanıta. Doçe vardı zat zanıta ya yaftandayım. Ayç muku çempes es kosun on sorte duk zanıt nere? Ayç havadanım duası zirmiyat karta yesen kartası asıcı inca görüyat. Oğulmatik ustis asas labutun anoğu görülü kez zaka yerli. Kınarız muku can yes çeyi uzun kez bira vurur. Parzapes es erkure, naman him var, bovandakutyam grutyunnerem stanum. Mek dranas arach, mek verelaki mej, sa el mekenayi vra. Chem haskanum te sa inch bana. Yerevi es khuchi erekheki gorzna. Che, mukuch es erekhu ban chi. Es groga kam hokekan hivanda kam ints inch vor bana uzum haskatsni. Et el es duz asum. Es hokekan hivandi gorza. Ha, ha, ha. Ելավ ես գնացի, կլենտա սպասում ինձ հաջող։ Հաջողություն, հաջողություն, առաջում, առաջ։ Չէ, ցոլագետ գործ բռնեցի, հա։ Այդ բացի վատությունից ինձ ուրիշ բան չի կարանի, ուստա ջան։ Ինչպիսին էր կլենտի հոգեվիճական կերմոկուչ։ Արա, որ դու ապուշ չես, ցոլակարամիջ։ Էս ինչեր ես դու անում, այ քո յուրտը չբլի։ Բայց ի՞նչ է բարել։ Ես շարժվել եմ համաձայն մեր պլանին։ Ինչ պլան, այ մարդ, ինչ պլան։ Էդ ինչ գրություն ես կծրել ավտանդիրի ավտոյի վրա։ Ողը գյուղացուն, գործարաններն ու ֆաբրիկաները բանվոր դասակարգին, իշխանությունը ժողովրդին, միլիոնը մեզ։ Հիանալի հաղորդագրություն էր ստացվել, խորը, խոհապիլի սոփայական իմաստով։ Ինչ, արա ես մի բան չեմ ջողում, ծորակ արամիջ։ Դու իսկականից ապուշ ես, թե քեզ ապուշի տեղ ես դրել։ Եվ դա ինձ ասում է, թերի միջնակարգ կրթությամբ մազի մասնագետը։ Այդ թերի միջնակարգ կրթությամբ մազի մասնագետը իմ իջ այլոց, ցոլակարամիջ։ Քեզանից շատ բան է հասկանում ես կյանքում։ Իսկ քեզ մարազմը լրիվ տարելա։ Այ մարդ, մենք լուրջ գործի վրա ենք, խոսքը միլիոնի մասին է գնում։ Բայց դու երկու նախադասություն գրելու չես կարող մեր հետ անդեր Մարքս, Էնգելս, Լենինի ինչ հիշես։ Դե համարձակվես։ Ընկեր Մոկուչ, անկախ նրանից, թե դու կհավանես իմ աշխատելաոճը, թե ոչ, ես վստահ եմ, որ եթե ոչ այսօր, ապա վաղը ավտանդիլը այդ գումարը կտեղափոխի տուն։ Այդքան վստահ ես դրանում։ 99.9% հավանականությամբ։ Անկասկած։ Դե ուրեմն հիմա գնա աստեղից։ Ու էլ էսով պետք չմտնես, մինչև ավտանդիլը փողերը չբերի։ Չեղավ այ ուստա։ Անցանք չենքը։ Ե անցանք շուտ ասեի։ Իս քնել էի։ Քնել էի զարդածնեի։ Հետո։
Հանո։ Բարի։ Իսկ դուք մեր տատիկին տարել եք բժշկի։ Ինչ են ասում առողջական վիճակը ինչպես է։ Ընտիր։ Բժիշկներն ասում են, որ տարիքի հետ համեմատ շատ ամուր առողջություն ունի։ Իսկ դուք ավելաբար դիանալի անջարը։ Իսկ դուք ուրախ չեք դրա համար։ Մենակ պետք չի հիմա դերասանություն անել։ 20 տարուց ավել ոչ զանգել ես, ոչ հետաքրքրվել ես։ Հիմա հանկարծ սիրտը ցավում է, հա տատի համար։ Ճիշտ։ Բայց այդ ամենը անկախ իմ կամքից է եղել։ Ես շատ լուրջ խնդիրներ ունենալ Ամերիկայի, շատ։ Մենք էլ այստեղ անհոգ չենք ապրել։ Բայց միշտ տատիկի կողքին ենք եղել, հասել ենք նրան։ Եվ ինչի համար եք դուք դա ինձ ասում։ Նրա համար, որ մենք գիտենք, թե ինչի համար ես Ամերիկայից վեր կացել եկել։ Միակ բանը, որ քեզ Հայաստան ա բերել, դե կտակնա։ Երեխեքիդ էլ բերել ես, որ տատու սիրտը շահես։ Կներես, Մանուկ, բայց դու հիմա մի բան շփոթում ես։ Ես չեմ եկել, ինձ հրավիրել են։ Հրավիրել էին, չգայիր, այսքան ժամանակ որ չես եկել։ Հիմա ինչի ես եկել։ Պարզ չի, փողի համար եկել։ Մենք բոլորս մեր դատի ժառանգներ ենք։ Ու եթե նա ինձ կանչելա գտակի համար, ես չէի կարող չգալ։ Ու դա նորմալ։ Կտակը նա պիտի ստանա, ով այսքան տարիներ տատի կողքին ա եղել։ Արտաշ, համաձայն չես։ Մի անա մեզ տարձ կարելի է։ Միակ է։ Դեզանից որ մեկը տեսել այն փաստաթուղթը, որով տատի ֆրանսահայ մեծահարուստ եղբայրը ամբողջ այդ միլիոնները ժառանգել է մեր տատիկին։ Ես որ չեմ տեսել։ Ես էլ չեմ տեսել։ Բայց վստահ եմ, որ նման փաստաթուղթ գոյություն ունի։ Այ եթե չես տեսել, որտեղից ես այդ կամ վստահ։ Արտաշ, եթե դու չես հավատում, որ նման փաստաթուղթ գոյություն ունի, կարող ես մեր կանալ գնալ քո Ամերիկան։ Մենք չենք տեղանա, չէ՞, Մարին ջան։ Իհարկե։ Ես ոչ մի տեղ չեմ գնա, քանի որ ես չեմ եկել մենակ կտակի հետևից։ Ես կմնամ դատի մոտ այնքան, որքան որ պետք է։ Չէ, Մարինա, ես որ սենց գնաց, սա տատին կհամոզի ու ամբողջ կտակը իր անունով գրել կտա։ Մի մտածի, թող չենք դա, այլ ժամանակ շատ կա։